Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը երթևեկում է օպերատիվ համարանիշներով։ Նշենք, որ օպերատիվ պետհամարանիշն իրենից ենթադրում է անխափան երթևեկություն։ Մասնավորապես կարող ես մեքենան արագ վարել, հոսքիցը հատել, երկրորդ շարքով կանգնել, բայց չտուգանվել, քանի որ տեսախցիկներն օպերատիվ պետհամարանիշների խախտումները չեն գրանցում։ Այս դեպքում խախտումները համարվում են ծառայողական անհրաժեշտություն։ Ստացվում է, Անդրանիկ Քոչարյանն իրեն արտոնյալի կարգավիճակ է վերապահել։ Հատուկ պետհամարանիշով մեքենայով է շրջում, որպեսի պատասխանատվության չի ենթարկվի։ Ի դեպ, պատգամավորին օպերատիվ համարանիշ ունենալու իրավունք տրված չէ։ Այն ունենալու իրավունք ունեն միայն օպերատիվ աշխատողները։ Ժողովուրդ օրաթերթն այսօր Անդրանիկ Քոչարյանից հետաքրքրվեց, ով է տրամադրել օպերատիվ պետհամարանիշներ իրեն։ Սակայն պատգամավորը հերքեց անհերքելին, ասելով, թե չունի օպերատիվ պետհամարանիշ։ Արդեն տևական ժամանակ է, ֆիքսենք, որ շրջում եք օպերատիվ պետհամարանիշներով, եթե Դիմեք, որ դուք եք համարանիշն եմ օպերատիվ։ Մենք ֆիքսել։ Դուք շատ բան եք ֆիքսում, էլ ինչ եք ֆիքսել։ Ինչ եք ֆիքսում։ Դուք օպերատիվ աշխատանքի տուտուցում։ Հիշեցնենք, որ նախկինում, երբ Առաքել Մովսիսյանը, նույն ինքը Շումայսը, կամ այլ օդիոս դեմքեր պաշտպանության նախարարության համարանիշներով են շրջում, Նիկոլ Փաշինյանն ու հեղափոխական թիմը կոկորտ էին պատրում, թե Արտոնյանն էլ չպետք է լինեն։ Հիմա հարց, ով ինչու և ում միջնորդությամբ է Անդրանիկ Քոչարյանին չնկարվող համարներ տրամադրել։ Ժողովուրդ օրաթերթը սա պարզելու համար գրավոր հարցում է ուղարկել ոստիկանություն, որտեղից դեռ չեն պատասխանել մեր հարցմանը։ Ոստիկանության պատասխանը ստանալուն պես այն կհրապարակենք։ Ժողովուրդ օրաթերթի ակցիաներով քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավորներից ելի կան մի քանիսը, որոնք երթևեկում են օպերատիվ համարանիշներով։ Նրանց կարադառնանք առաջիկայում։